մենք պիտի մտածենք որտեղ ենք սխալվել եւ ինչպես դուրս գանք այս իրավիճակից։ Մեր գլխավոր սխալը եղավ այն, որ այդպես էլ հենց սկզբից չփորձեցինք հասկանալ վելույթը, թե ի վերջո ինչպես պատահեց, ոնց եղավ, որ այս բառը պիտի թույլ տա կօգտագործեմ, մենակ դա կօգտագործեմ, որ այս ազգակործան պատուհանը հայտնվեց իշխանության։ Մենք խոսում ենք հետևակների մասին, չենք ասում այն պատճառները, որոնք ծնեցին իրեն։ Չենք ասում ինչեր ժողովրդի մեջ ցասում առաջացել, որ գնացին Նիկոլ Փաշինյանի հետևից, որովհետև ոչ թե հանուն Նիկոլ Փաշինյանի գնացին, այլ ընդդեմորվա իշխանության գնացին։ Եվ մենք թույլ տվեցինք, ես նույնիսկ մի հաղորդման ժամանակ ասացի, հերիք է այսպես իմպոտենտ վիճակով կծնել որովա իշխանությանը, չի կարելի։ Եվ շատ բարեկամաբար ասացի, խորհրդարանում էր դա։ Հիմա այսօր մեր այստեղ գալու նպատակն այն է, որ ասենք, խոսենք, թե ինչպես անենք, որ ազատվենք այս վիճակից, այս ողբերգությունից դուրս գանք, որովհետև իսկապես մենք այսպես ուղիղ գնում ենք դեպի ամբողջական կործանում։ Ես շատ ռեալ պոլիտիկի դիրքերից եմ խոսում եւ ասում եմ, որ մենք ունեցել ենք սարդարապատ։ Սարդարապատում մի քանի անգամ ավելի ծանր էր վիճակը, քան հիմա, եթե հիշում ենք սարդարապատում, որ ցեղասպանությունից հետո ոչինչ չունեինք, անկազմակեր, ծնկի եկած էինք, բայց բավական էր, որ ունենայինք Արամ Մանուկյան վարչապետ, որին դիկտատոր էին ասում լավ իմաստով, եւ եկեղեցին թեթեւի տված, երբ եկեղեցին հայտարարեց, որ ազգային ազատագրական պայքարը եւ բոլոր զանգերը հնչեցին, մեկ է ժողովրդի արժանապատվությունը, տղամարդկությունը, այսպես միախառնված թեթեւի տված, մեկ էլ մենք կարողացանք պատմության մեջ անկրկնելի բաներ, մենք կարողացանք ներկայացնել եւ ստեղծել պետություն, պետականություն։ Ես ասում եմ, այսօր այդ ժամանակ շատ ավելի վատ էր, քան այսօր։ Այսօր մենք ունենք հնարավորություն մի քիչ ոտքի կանգնենք եւ կարողանանք մեր արժանապատվությունը, մեր պետականությունը փրկել, որովհետեւ ի վերջո հայտնի ճշմարտությունը, հավաքականության, որևէ ազգի կազմակերպման լավագույն ձևը պետություն ունենալն է։ Կարողացալ պետություն ստեղծել քո հավաքականությունը, կարողացավ դու կապրես, քեզ կարգեն։ Չկարողացար ծնկեցիր, իսկ այսօր մենք ծնկել ենք։ Քեզ կարող է լավագույն դեպքում ողորմած խմել քեզ համար, ասել ախա լավ ազգի էի։ Այսօր թշնամին կանգնել մաթափ տալով ասում համասամանադրությունը պիտի փոխես, համ հայոց պատմությունը պիտի դարձնես Հայաստանի պատմություն, համ էլ կանես այն ինչ որ ուզում եմ, եւ մտել է 200 կիլոմետր մեր տարածք, ասում ամբողջ տարածքը կնվաճեմ։ Թշնամու ղեկավարը, այսպես ասած, ասում եմ, որ Երևանն էլ ա մերը, Գյոչա, Սվանալիքը Գյոչա են կոչում, Բասարն էլ ա մերը, սա ասում է թշնամու նախագահը։ Իրան չեմ պատասխանում, ասել, որ քաղաքական ուժեր կան, մարդիկ կան, որոնք ասում են, որ թույլ չենք տա Արցախը գրավեք, ասում է, այսօրվա իշխանության տերը ասում է, չի կարելի այդպես ասել, որտեղ դրանք ռևանշիստներ են եւ փորձանք կբերեն Հայաստանի գլխին։ Չեմ ուզում բան անել, բայց հասկացեք, որ մենք ինչ վիճակում ենք գտնվում։ Ես այդպես հուշերով կամ զգացմունքերով ապրող մարդ չեմ եւ շատ ռեալ պոլիտիկի դիրքերից եմ ասում։ Բավական է մենք ունենանք կազմակերպված թիմ, մարդիկ, որոնք իսկապես քաղաքական մահապարտներ, քաղաքական բառնաշմը, որ անկարծուրի ձեպ չօգտագործեն, որոնք համոզված լինեն, որ մենք գնում ենք դեպի կործանում, որոնք կարող են գնալ ամեն ինչի եւ ստայմ կունենան կաջողություն։ Ինչ եմ ասում, գնալ ամեն ինչի, որովհետեւ գիտեք, ինչպես ինչ միջոց ուզում ես օգտագործի, եթե կարող ենք փրկել այդ վիճակը, դա սահմանադրական է։ Որովհետեւ եթե գրավեցին ռադիոտունը, հիշում եք, հիշում եք ինչպես գրավեցին ռադիոտունը, եւ ջարդելով դռները մտան, այսինքն ամենահակաօրինական բաներից մեկն էր, եւ դրանից սկսվեց արձագանքը ճեղավորվա իշխանության իր կողմից։ Իրենք շրջապատեցին դատարանները, հիշում եք, շրջապատեցին դատարանները եւ ինչ էին պարտադրում, հիշում եք ինչ մասին է խոսքը։ Բոլոր հակաօրինական, ակասահմանադրական քայլերն արված է, իսկ միջազգային կոնվենցիաներ, միջազգային իրավունքը ասում է, որ կարող ես ապստամբել, կարող ես ոչնչացնել բոլոր բռնապետերին, եթե նրանք խախտում են քո իրավունքները։ Ես առաջ անգամ չէ, որ ասում եմ եւ ելի միշտ ասեմ այդ մասին, այնպես որ ցանկացած միջոց, որոնցով կարելի ազատվել այս իշխանությունից, ես դիտում եմ սահմանադրական։ Ասում եմ ամենայն պատասխանատվությամբ եւ հենց այնպես չեմ ասում, եւ միջազգային նորմերին եմ ծանոթ եւ գիտեմ, աշխարհում դեպքեր, ճիշտ այդ ապստամբություն բառը չեմ սիրում, որ
քաղաքագիրտ աշխարհը ասում է, եթե քո իրավունքը, քո պետության իրավունքը խախտվեն, դու բոլոր ձևերով կարող ես դրանից ազատվել, այդ թվում նաև ապստամբությամբ, այդ թվում ամեն ինչով։ Հիմա գանք այն հարցին, թե ինչպես կարող ենք ազատվել։ Կրկնում եմ, անհատներից քաղաքական միավոր, այդ քաղաքական միավորը պետք է ունենա մեկ խնդիր, որ սահմանի այն օրակարգը եւ այն միջոցները, որոնցով պետք է գործի եւ կարողանա ուրեմն իրականացնել իշխանապողություն։ Կրկնում եմ, ամեն գնով, որովհետեւ ինքը հակասահմանադրական ճանապարհով զարթել է իշխանությունը։ Եվ ես մի քանի կետեր եմ առանձնացրել, հետագայում ես հրապարակել եմ եւ ինձ օգնել են այդ կետերի հետ կապված, ես կուզեի նայեմ, որպեսզի շատ ժամանակ չօգտագործեմ, ընդամենը թվարկեմ դրան։ Պետք է ձևավորել քաղաքական խորհուրդ, քաղաքական խորհուրդ։ Խորհուրդը պետք է համախոհությամբ առաջադրի վարչապետի թեկնածու համախոհությամբ եւ ճշտել ձևաչափը վարչապետի թեկնածուին ներկայացնել հասարակությանը։ Ինչու եմ ասում, որովհետեւ այսքան ժամանակ պայքարի ինչ որ ձևեր եղել են, բայց այդպես էլ չեն ներկայացրել, թե ենթադրենք ինքը չկա ով է լինելու։ Ժողովուրդն ուզում է իմանալ, բայց ես նաև այն կարծիքին եմ, որ պիտի ինչ որ խորհուրդ լինի, որ խորհուրդի միջից ժողովրդին առաջադրվի, թե ում նկատի ունենք, որտեղ պիտի նաև խորհրդի կողմից առաջադրված թեկնածուն ընկալելը լինի ժողովրդի համար։ Եվ այո, դրանից հետո իրականացնել, ես իրեն դիտում եմ մեր պետության և ազգի դավաճան, օրակարգ նրան իշխանությունից հեռացնելու համար։ Եվ ձևավորել ժամանակավոր անցումային կառավարություն, որը կտևի մինչև 1.5 տարի ժամկետով, պետք է ձևավորել այդ ժամանակավոր կառավարությունը, որը տեխնիկական պետք է լինի եւ ապահովի որոշակի հավասարակշռություն, որպեսզի անցկացնել արդեն ընտրություններ, ես ասում եմ, բոլորի միջոցով պետք է ձևավորվի նախապես այդ կառույցը, բայց եթե արդեն գնում է ընտրությունների, արդեն պետք է յուրաքանչյուր իր նշան ապահովի իր գաղափարական, քաղաքական, ուրեմն ունեցած հաստատուն ծրագրով։ Եվ բնականաբար այդ ժամանակավոր կառավարությունը իր լիազորությունները պետք է վայր դնի ԱԺ-ի արտերտ ընտրությունից հետո։ Իհարկե այդ ընթացքում պետք է Արցախի հարցով հանձնաժողով ձևավորել, որովհետև այսօր տարբեր մոտեցումներ կան, թե ինչ պետք է անել Արցախի հարցով, բայց կարծում եմ դա պետք է պրոֆեսիոնալ խումբ լինի, որ նստի հասկանա եւ միջազգային իրավունքի սահմաններում, եւ քո ժողովրդի պոտենցիալի ունեցած հնարավորությունի սահմաններում ծրագրի, թե ինչպես փրկել Արցախը, որովհետև ես գտնում եմ, Արցախի հարցը լուծված չէ։ Ուրիշ ձևակերպում չեմ տալիս։ Արցախի հարցը դեռ լուծված չի, եւ եթե մենք ունենանք ճշգրիտ ծրագիր, ի վերջո հստակ է մի բան, որ իրենք բռնազավթել են, այսպես ասած, նոր 21-րդ դարի, 100 դարին 100 ցեղասպանություն են իրականացրել Արցախի նկատմամբ մեր ճշնամիները, եւ պետք է որ ժամանակի մեջ իրենք պատասխան տան դրա համար, բայց դա մեզանից է կապված, թե ինչքանով է դա հնարավոր։ Իհարկե պետք է ձևավորել սփյուռքի հետ աշխատող հանձնաժողով, պրոֆեսիոնալ, որովհետև երբեք սփյուռքը այսքան անգլուխ անձրագիր չէր եղել, ինչպես հիմա։ Ես երկար ժամանակ է քաղաքականության մեջ եմ եւ անկեղծ ասում եմ, համատության մեջ երբեք մենք չենք ունեցել այսպիսի անձրագիր սփյուռք, մոլորված սփյուռք, անհասկանալի սփյուռք, ինչպիսին է այսօր։ Իհարկե այսօր մենք իրականությունը այն է, որ ունենք ԱԺ-ում ընդդիմադիր խմբակցություն։ Անկախ մեր գնահատականներից ես շատ դժգոհ եմ իրենց աշխատանքից, հատկապես որ իրար հետ կապ չունեն, ցավը դա իրար հետ կապ չունեն, միասնական ծրագիր չունեն, բայց կարողանալ այնպիսի ծրագիր մշակել, որովհետև այսպես թե այնպես այդ խորհրդարանը գոյություն ունի, որ կարողանալ օգտագործել այդ լծակը։ Իհարկե ձևավորել նաև համապատասխան կառույցներ երիտասարդության մտավորականության տարբեր սոցիալական եւ ոլորտային տարբեր խնդիրների հետ աշխատելու համար։ Եվ մինչ այս ծրագրի ամբողջական իրականացումը, եթե այդ ընթացքում ես կանխատեսում եմ եւ բոլորը դերևի ունեք այդ մտավախությունը, որովհետեւ թուրքը չի թաքցնում, ադրբեջանցին չի թաքցնում, որ առաջիկայում Արցախում է նախապատրաստում, որովհետեւ եթե ես վերջերս լսեցիք, ինքը ոչ մի բանի կողմ չի, կողմ չի դիալոգի, երկխոսության, ոչինչի կողմ չի, նույնիսկ այս ազգակործան պատուհանն է ասում, որ իրենք մերժում են ամեն ինչ եւ նոր ծրագիր ունեն։ Եվ նաև պետք է կարողանալ անհրաժեշտության դեպքում այդ խորհուրդը, որը պետք է ձևավորվի, կարողանա կազմակերպել ժողովրդի, որտեղ այսօրվա իշխանությունը միայն ծնկի եկել այս ընթացքում մեր ճշնամու առաջ, եւ գիտեք ամենավտանգավորը որը որն էր։ Երբ 2 օր առաջ ելույթ ունեցավ, 2 օր առաջ էր թե 3, ասեց, եթե մենք այս պայմանները չապահովենք, նա նոր պատերազմ կսկսի, այսինքն ժողովրդի էմոցիան գողանում է պատերազմով։ Ես ասում եմ, որ ժողովուրդը, եթե առողջ մտածի, հասկանա, որ քանի դեռ ինքը կամ մենք միշտ պատերազմի վտանգների մեջ ենք։ Գիտեք,
Ես զարմանում եմ, որ այդ խոսքի վրա ժողովրդը հավաքաբար ոտքի չկանգնեց, երբ ինքը ասաց, խորհրդարանում է, ոչ թե պապական, սուրճի սեղանի շուրջ. Խորհրդարանում ասաց, մենք կարող էինք ունենալ այս նույն պատկերը առանց 5000 զոհի. Եթե որ մի քիչ տակը մտնես, այդ 5000 զոհը պետք է որ ինքը ապացուցեր, որ ինքը մեղավոր չի։ Հասկանում եք դա ինչ է։ Եվ իհարկե չգիտեմ, ոնց ասեմ, ինձ համար անհասկանալի, որ դրանից հետո իրեն ամբողջությամբ չվռնդեցին իշխանություններից, եթե չասեմ ավելին։